Բալես։ Անունը ի՞նչ է։ Նարե։ Որտեղից ես եկել, Նարեջան, Արցախի ո՞ր համայնքից։ Ես Արցախից եմ, ես Գորիսից Կամավոր։ Կամավոր ես, եկել ես օգնես։ Իսկ մնացած Արցախից են։ Հա։ Ո՞ր համայնքից ես Արցախի, Բալես։ Հաթերքից ես։ Ինչ ես ընտեղից հիշում։ Հաթերքից ինչ ես հիշում, ինչպես ես տարհանվել։ Ճշտամու գործողություններից ինչ ես հիշում։ Բարձր կխոսես, բարձր կխոսես։ Ահա, հետո մենք դասարանից որ այդ պատիները որ սեցին, բացեցին եւ ուրեմն այդ դպրոցի ապաստարանը, այդ ապաստարան մոտորապես մի ժամ է, մնացին, հետո դրանից հետո մի պատիները գուչացան, հա, մնացին, հետո ինչ պատրաստեցին, ճիշտ է, ինչ շատ էին վախենում, բայց papas Բարձր կպատմես։ Որ ռումբը կպի, ասենք մոտակայքում, այդ ասկում կաները, բալնաները, չէ, չկպում էլի։ Պաշտոնի սուտիչում էր, չէ, պաշտանի սուտիչում։ Հետո ձեց հետքից եկա, մենք նացին մեր հիվանդանոցի ապաստարանը, մտեղ շատ մաղցկայի։ Ես փափուկ պատրաստելով, կեսը կրվաններով, կեսը գետին պարկած, ակողիները դզունների կծած պեջ կողքը պարկած կնած, դեր սան աղջներ, էլ ու սենյակայի, էլ ապաստարանում էլ ու սենյակայի, մեծենում աղջներն է, հա, ես փոք սենյակում տղաները։ Աղջիկներին տերի էր կանգնում։ Հա, ուրեմն մենք պետ ենք, հոսում ենք, Իսկ մեր Արցախի մասին ինչ կարող ես ասել։ Բարձր կխոսես։ Հա։ Բարձր կասես։ Ես Դավիթը քույր եղբայրներ են, մենք մեկ ունեցել ենք նույն պատվիրան։ Ապրես։ Քո անունը ի՞նչ է։ Բարձր կխոսես։ Արցախի մասին ի՞նչ կարող ես ասել քո բնորանի։ Արցախը որ ես փոսել եմ, փոսում եմ։ Շամա դասն ինտենց մեր շկոլի դպրոցի գլխովրում վերետ։ Լավ է, որ դպրոցի չկա, ունեց մի քանի անգաները լավ, երեկ ընգամ ողան չի կա, վելի, ողան չի համանակ արդեն սաղ չանք պատիմը գում։ Նկողոց են թո վերջացանք, իմ պոպար եկա մեզ վերցրեց է եկան գում։ Ամաղաների մոտ, մեր շենքի մի նկողոց։